Ստացեք 1900-ից 5900 դրամ հատուկ գին 200 անուն սալիկի համար Երկուազարտասներկուսից 2016 թվականներին Մշակույթի նախարարի պաշտոնը զբաղեցրած Հասմիկ Պողոսյանի գործն ուղարկվել է դատարան։ Ըստ մեղադրանքի նա օժանդակել է Արմեն Սմբատյանի կազմակերպած ու ղեկավարած հանցավոր խմբին, հապշտակել Չայկովսկու անվան միջնակար երաժշտական դպրոցին անհատույց օգտագործման իրավունքով տրամադրված Երևանի Կողբացի 36 հասցեում գտնվող հողամասից առանձնացված 300 քառակուսի մետր մակերեսով տարածքը։ Քնչական կոմիտեն ավարտել է Աբովյանի նախկին քաղաքապետ Գագիկ Ծառուկյանի փեսա Ղարապետ Գուլոյանի վերաբերյալ քրեական վարույթի նախաքննությունը։ Գուլոյանն օրենքի խախտումով յուրացրել է համայնքապետական հողերը, դրանք բազմաթիվ անգամներ պակաս արժեքով գնելով։ Ընդհանուր 232 դրվագով Ծառուկյանի փեսան պետությանը 537 միլիոն դրամի գույքային վնաս է հասցրել։ Քրեական վարույթը 13 անձի վերաբերյալ մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է հսկող դատախազին։ Վարչական դատարանը վարույթ է ընդունել դատախազության դիմումը, որով պահանջվում է անվավեր ճանաչել Երևան քաղաքի Պուշկինի 2 հասցեում գտնվող շենքի օտարման գործընթացն սկսելու եւ այն Local Developers ընկերության օտարելու համար հիմք հանդիսացած կառավարության երկու որոշումները։ Ուսումնասիրության պարզվել էր, որ 2012 թվականի դեկտեմբերի 27-ին համայնքապետական շենքն օրենքի խախտմամբ առանց մրցույթի ուղղակի վաճառքով օտարվել է Local Developers ընկերությանը, որի 50%-ի բաժնետերը գործարար Սամվել Մարիապետյանն է, իսկ 60%-ը պատկանում է նրա կնոջը՝ Երևանի Պետական Բժշկական Համալսարանի նախկին ռեկտոր Գոհար Քյալյանին։ Հանդային գերակշահ ճանաչված լինելու հիմքով օտարված համայնքապետական գույքն առ այսօր գտնվում է անփոփոխ վիճակում։ Մարտի 1-ի քրեական գործի շրջանակներում Զաքար Հովանեսյանին դիտավորությամբ կյանքից զրկելու համար մեղադրյալի կարգավիճակ ստացած ոստիկանության զորքերի հրամանատարի նախկին տեղակալ նախկին շտաբի պետ Գեղան Պետրոսյանի նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցվել է։ Ըստ դատախազության Պետրոսյանը չի կատարել իրեն մեղսագրվող արարքը։ Հոկտեմբերի 15-ին արտակարգ դեպք է տեղի ունեցել Երևանում։ Ժամը 1-ի սահմաններում համար 1 համալսարանական հիվանդանոցից ահազանգի ստացվել, որ դանակահարված մի քաղաքացու են տեղափոխել։ Պարզվել է, որ կեսգիշերն անց Միասնիկյան պողոտայում գործող Բելաջո ռեստորանային համալիրի բակում վիճաբանությունը տեղի ունեցել 33-ամյա Նիկոլայի և 31-ամյա Հարությունի միջև։ Վերջինս իր մոտ եղած դանակով հարվածել է։ Դեպքի փաստով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Արտաշատի ոստիկանները բացահայտել են, թե իրականում հոկտեմբերի 14-ին Արարատի մարզում ով է եղել Մղչյան գյուղի բնակիչ 36-ամյա Ռուդիկին վրա երթին ենթարկած վարորդը։ Տեղում ոստիկաններին ու քննիչներին է ներկայացել Մղչյան գյուղի բնակիչ 70-ամյա Սերգեյը, հայտնել, թե վրա երթն ինքն է կատարել, իսկ իրականում ղեկին եղել է նրա 42-ամյա որդին, որը վրա երթը կատարելուց հետո լքել է դեպքի վայրը։ Ոստիկանները ձեռնարկում են անհրաժեշտ միջոցառումներ նրան հայտնաբերելու ուղղությամբ։ Երևանի բնակիչ 59-ամյա Սերգեյն ահազանգել է, որ հոկտեմբերի 8-ին 35-ամյա որդին իրենց տանն իր նկատմամբ մահապորձ է իրականացրել։ Տեղում նա ոստիկաններին հայտնել է, որ կենցաղային հարցերի շուրջ վիճաբանություն է ծագել իր և իր որդու միջև, որի ժամանակ որդին թավայով հարվածել է իր գլխին և ճակատին։ Հոկտեմբերի 17-ին օտարերկրյա քաղաքացին ոստիկանությունում հաղորդում էր տվել, որ սեպտեմբերի 23-ին ժամը 13-ին Մերսեդես Մագնիշի իր մեքենան կայանել է Զվարթնոց օդանավակայանի վճարովի ավտոկանգառի 2-րդ հարկում և նույն օրը Երևան-Թեհրան չվերթով մեկնել է Իրանի Իսլամական Հանրապետություն։ Հոկտեմբերի 17-ին ժամը 1-ի սահմաններում վերադառնալով Երևան տեսել է, որ գողացել են նշված վայրում կայանված իր Մերսեդեսը, պատճառելով $23,000 վնաս։ Ոստիկանության Զվարթնոց օդանավակայանի գծային բաժնի քրեական հետախույզ ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ հոկտեմբերի 14-ին գողությունը կատարել են 5 տղամարդիկ։ Քրեական հետախույզները նրանցից 57-ամյա տղամարդուն Սիլիկյան թաղամասում հայտնաբերել ձերբակալել և գողացված Mercedes Offenders տեղափոխել են գծային բաժին։ Հայտնաբերվել և ձերբակալվել են ևս 3 մասնակից։ Ձերբակալվածները կազմված փաստաթղթերը և գողացված մեքենան ներկայացվել են Զվարթնոց օդանավակայանի քնչական բաժին։ Բացատրական աշխատանքի արդյունքում հոկտեմբերի 18-ին Զվարթնոց օդանավակայանի գծային բաժինը ներկայացել նաև գողության մասնակից 52-ամյա տղամարդը։ Նա նույնպես ներկայացվել է Զվարթնոց օդանավակայանի քնչական բաժին։ Հանգամանքները պարզվում են։
Հոկտեմբերի 14-ին Տավուշի պարեկները ստուգման նպատակով մոտեցել են Porsche մագնիշիմի մեքենայի։ Կասկածը, որ մեքենայում կա զենք ու զինամթերք, հաստատվեց։ Մեքենայում գտնվող իջևանցի 3 տղամարդուց մեկը ներկայացրել է իր անվամբ հաշվառված առանց պատյանի Saiga մոդելի լիցքավորված հրազեն և 4 տուփ բամպուշտ։ Պարեկները ատրճանակի նմանվող առարկային նկատել նաև մեքենայի գրպանիկում, որը սակայն 29-ամյա իջևանցին հրաժարվել է ներկայացնել։ Ապոյնի զենք զինամթերք պահելու և կրելու կասկածանքով 3-ն էլ ձերբակալվել և մեքենայով հանդերձ տեղափոխվել են ոստիկանության Իջևանի բաժին։ Այստեղ կատարված անձնական խուզարկությամբ 36-ամյա իջևանցու մոտ հայտնաբերվել են 11-ատ 20 հազարանոց և 7-ատ 50 հազար դրամոնոց սկեղ սխտադրամներ, որոնք ըստ նախնական տեղեկության ձեռք էին բերել իրացման նպատակով։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Տավուշի մարզային քնչական վարչություն, որտեղ նախաձեռնված քերիական վարույթի շրջանակներում կատարված մեքենայի խուզարկությամբ հայտնաբերվել են մակարով տեսակի և գազային մեկական ատրճանակ ու փամփուշներ։ Նախաքննության հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության վաղարշապատի բաժնի քրեական հետախույզները օպերատիվ տեղեկություններ էին ստացել, որ Արտիմետ գյուղի 25-ամյա մի բնակիչ սեպտեմբեր ամսին գյուղի մթերային խանութում ունեցած պարտքը մարելու նպատակով համագյուղացի 14-ամյա մի պատանու տվել է հուշանվեր 20 000 դրամանոց թղթադրամ, որպեսզի նա տանի և մարի պարտքը։ Պատանին փորձել էր իրացնել այն, սակայն խանութի տերը պարզել էր, որ թղթադրամը հուշանվեր է։ Ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում 25-ամյա երիտասարդը հոկտեմբերի 16-ին ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության վաղարշապատի բաժին, որտեղ խոստովանել է արարքը։ Նույն օրը բաժնին է ներկայացվել նաև պատանին, նա նույնպես խոստովանել է եղելությունը։ Նրանք և կազմված փաստաթղթերը ներկայացվել են վաղարշապատի քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Կրկին հորդորում են կանխի գործարքներ կատարելիս լինել զգոն։ Հոկտեմբերի 16-ին ժամը 21:59 ներքին գործերի նախարարության ոստիկանության Լոռու մարզի օպերատիվ կառավարման կենտրոն Ալավերդի բժշկական կենտրոնից հաղորդում է ստացվել, որ մինչ շտապօգնության խմբի մոտենալը իրենց տան բակում հանկարծամահ է եղել Աքորի գյուղի բնակիչ 50-ամյա Արտակ Սիմոնյանը։ Մեկնած օպերատիվ խումբը Աքորի գյուղի 2-րդ փողոցում հայտնաբերել է Արտակ Սիմոնյանի դիակը։ Արտակին զնությամբ դիակի թիկունքային հատվածում հայտնաբերվել են կտրած ծակած վերքեր։ Դեպքի արդիվ Թումանյանի քնչական բաժնում սպանության հատկանիշներով քրեական առույթ է նախաձեռնվել։ Ոստիկանության Լոռու մարզային վարչության և Թումանյանի բաժնի ծառայողները համատեղ ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզել են, որ հոկտեմբերի 16-ի ժամը 21-ի սահմաններում Աքորի գյուղի բնակիչ 45-ամյա մի տղամարդու ՎԱԶ-2106-ը գյուղի 2-րդ փողոցում խափանվել է, խոչընդոտելով երթևեկությունը, ինչի պատճառով ոչ սթափ վիճակում գտնվող Արտակ Սիմոնյանը հայհոյանքներ է հնչեցրել վարորդի հասցեին։ Տղամարդկանց միջև վեճ է սկսել, քաշքշել ու հարվածներ են հասցրել իրար։ Այդ ընթացքում վարորդի 22-ամյա որդին, որը նույնպես ոչ թափ վիճակում էր, մեքենայի սրահից վերցնելով սուր կտրող առարկա, հարվածներ է հասցրել Արտակ Սիմոնյանին, պատճառելով մահ։ Հետագա միջոցառումների արդյունքում 22-ամյա երիտասարդը հայտնաբերվել, ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության Թումանյանի բաժին։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Թումանյանի քնչական բաժին, նախաքննությունը շարունակվում է։ Հոկտեմբերի 8-ին ժամը 11:15-ին օպերատիվ տեղեկությունն իրացնելիս թմրանյութ ապոյինի ձեռք բերելու, պայելու և իրացնելու կասկածանքով աշտարակի քրեական հետախույզներն Ագարակ գյուղում ձերբակալել և իր վարածոփելով հանդերձ բաժին են տեղափոխել Բյուրական գյուղի բնակիչ 41-ամյա մի տղամարդու։ Մեքենան տեղափոխվել է պահպանվող հատուկ տարածք, իսկ տղամարդու անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է չորացրած մանրացրած կանեփանման զանգվածով թղթեփաթեթ։ Նա հայտնել է, որ հայտնաբերված է հենց կանեփը, որն ինքն է պատրաստել անձամբ օգտագործելու համար։ Ըստ նրա թմրանյութ կա նաև իր ավտոտնակում, իսկ մեքենայում ունի կաթուցիչ։ Թմրամիջոցների վերաբերյալ մի տեղեկություն էլ աշտարակի քրեական հետախույզներն իրացրին հոկտեմբերի 12-ին։ Ժամը 11:50-ին աշտարակում ձերբակալվեց և բաժին տեղափոխվեց Ղազար Փարպեցու փողոցի բնակիչ 39-ամյա մի տղամարդ։ Այստեղ նա խոստովանեց, որ օգտագործում է թմրամիջոց, իր բակում մշակում է կանեփի բույսեր անձնական օգտագործման համար։ Նաև ունի ապակե տարայով թմրանյութ, որը պատրաստ է ներկայացնել։ Տղամարդն ու կազմված փաստաթղթերը ներկայացվեցին Արագածոտնի մարզային քնչական վարչություն, որտեղ նախաձեռնվեց քրեական վարույթ։ Զնությամբ տղամարդու տան բակում հայտնաբերվեց կանեփի 14 բույս, չորացրած ճյուղեր, տանտերը ներկայացրեց ապակե տարաներ 8 թեփաթեթ, լցված համապատասխանաբար 59, 11.6 և մոտ 1 գրամ կանեփանման զանգվածներով։ Տղամարդը տեղափոխվեց ձերբակալվածների պահպանվայր, իսկ հաջորդ օրը քրեական վարույթի շրջանակներում կատարված խուզարկությամբ տղամարդու տանը հայտնաբերվեց ևս 357 գրամ կանեփանման զանգված։ Նախաքննությունը շարունակվում է։
Հոկտեմբերի 12-ին կեսօրին մոտ Սևան քաղաքում ծառայությունը իրականացնող Պարեկները Չարենցի փողոցում ստուգման նպատակով կանգնեցրել են ՎԱԶ 21-104 մագնիսի մի մեքենա, որի 22-ամյա վարորդը փաստաթղթերի մեկտեղ գրպանից հանել է կաթուցիչ, որը կրկին թաքցրել է գրպանում։ Թմրանյութ պայելու և օգտագործելու կասկածանքով նա ձերբակալվելու մեքենայով հանդերձ տեղափոխվել է ոստիկանության Սևանի բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա վերարկուի գրպանում մոխրացած հետքերով կաթուցիչը հայտնաբերվել է։ Ըստ երիտասարդի, այն իրենն է, մոտ 1 տարի առաջ դրանով օգտագործել է թմրանյութ ու կաթուցիչը մոռացել թողել է վերարկուի գրպանում։ Նշանակվել է փորձականություն։ Նման մի դեպք էլ դարձյալ Սևան քաղաքում արձանագրվեց հոկտեմբերի 17-ին։ Առավոտյան ժամը 4-ին մոտ Շինարարների փողոցում Գեղարքունիքի Պարեկները կանգնեցրել են ԳԱԶ 31-105 մագնիսի մի մեքենա, որի ուղևորներից 19-ամյա Սևանցի երիտասարդը դրսևորել է կասկածելի վարք։ Վարորդն ու 4 ուղևորները, բոլորն էլ 18-ից 20 տարեկան, թմրամիջոց ապոինի պահելու և օգտագործելու կասկածանքով մեքենայով հանդերձ տեղափոխվել են ոստիկանության Սևանի բաժին։ Անձնական խուզարկությամբ 19-ամյա Սևանցու մոտ հայտնաբերվել է ծխախոտի տուփ, մեջը մոխրացած հետքերով կաթուցիչ։ Տղաներն ու կազմվածքաստղթերը ներկայացվել են Սևանի քնչական բաժին, երկու դեպքով էլ հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության Վաղաշապատի բաժնի քրեական հետախույզներն օպերատիվ տեղեկություններ էին ստացել, որ Մեծամորի 34 և Մայրաքաղաքի 31-ամյա բնակիչներ խաբեության և մարդկանց վստահությունը չարաշելու միջոցով մոլորեցնում են նրանց ու գումարն է շորթում։ Գովազդային թռուցիկների վրա նշված հեռախոսահամարներին զանգողներին նրանք խոստանում էին մինչև 3 միլիոն դրամի վարկ, փոխարենը պահանջելով որպես վարկը ձևակերպելու վճար հաշվի համարին փոխանցել որոշակի գումար։ Գումարը ստանալուց հետո բնականաբար չէին կատարում պայմանավորվածությունը և քաղաքացին ոչ մի վարկ էլ չէր ստանում։ Վաղաշապատի քրեական հետախույզները նրանց հայտնաբերեցին տեղեկություններն իրացնելիս։ Հոկտեմբերի 15-ին խարդախություն կատարելու հիմնավոր կասկածանքով Էջմիածնի Ազգալդյան փողոցում նրանք ձերբակալվեցին ու տեղափոխվեցին բաժին։ Խուզարկությամբ նրանց մոտ հայտնաբերվել են վարկեր տրամադրելու վերաբերյալ մեծ քանակի գովազդային թերթիկներ, որոնք դեռ պետք է փակցնեին Էջմիածնի տարբեր վայրերում։ 31 և 34 տարեկան տղամարդիկ ու կազմվածքաստղթերը ներկայացվել են Վաղաշապատի քնչական բաժին, նախաքննության հանգամանքները պարզվում են։ Հոկտեմբերի 9-ից 16-ը Մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի Պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4553 խախտում պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 146 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 182, առանց վարորդական իրավունքի վկայականի 276 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 54, չամրակապված վարելու 215, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 255, հեռախոսից օգտվելու 163, հետիոտնի որ սահմանված վայրով անցնելու 91 իրավախախտումներ, 178 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 190-ը տեխնիկական զննություն չանցած, 50-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, 484-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 58 անձ։ Նույն ժամանակահատվածում Շիրակի, Լոռու, Տավուշի, Գեղարքունիքի, Կոտայքի և Արագածոտնի մարզերի Պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 9331 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 153 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 129, առանց վարորդական իրավունքի վկայականի 465 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 54, չամրակապված վարելու 1457, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 155, հեռախոսից օգտվելու 344 իրավախախտումներ, 289 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 1024-ը տեխնիկական զննություն չանցած, 1119-ը արտաքին լուսային սարքերի անսարքության, որից 47-ը բեռնատարներ, 373-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 26 անձ։ Անվտանգ ճանապարհային երթևեկություն ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները հոկտեմբերի 9-ից 16-ը Արմավիրում, Արարատում, Վայոց ձորում և Սյունիքում պարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 167 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 1 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել են ոչ ստաբ 7 վարորդ, սահմանված արագության գերազանցման 19, հաշվառման համարնիշի հետ կապված 2, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 2, հեռախոսից օգտվելու 1 դեպք, 5 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 20-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, 4-ը որ սահմանված հատվածում փակցված համարանիշերով։ Նման օրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 56 դեպք։ Անցած 1 օրում արձանագրվել է 9 պատահար, 1 մարդ զոհվել է, 19 ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։